տանում, ձեզ ուր են տանում, ինչ հիմքով, ինչ են ասում։ Չգիտենք էլ, հեսա գնաք։ Սամո, Սամո։ Մի րոպե։ Ոչ մեկ չի կարող ասի ինչ հիմքով, չեն ասում ինչ հիմքով։ Ապօրինի ինչ-որ, այո, արդեն ձերբակալում են։ Պիտի անեիք այստեղ։ Ինչ-որ հակատանկային բաներ պետքա բերենք, տանկերը պայթեցնենք, տենց ձևակերպում են արել։ Այսինքն Բագրատ Սրբազանն էլ են կալանավորել։ Չգիտենք, ես չգիտենք հիմա մեզ կալանավորում են, թե չէ։ Ինչ են տարել այս։ Չգիտենք, ոչ մի կարևոր։ Մեկ բան ինչու եք հրել։ Նորմալ է, ժողովուրդ։ Մի հրեք, Ժողովուրդ, թողեք թող տանեն, նորմալ է։ Բայց ինչ հիմքով եք տանում։ Ախր բերանները որ փակած տանում ենք, մենք ուզում ենք հիմքեր լսել։ Կասեք ինչ հիմքով եք տանում։ Հակատանկային պայթեցնենք։ Կասեք ինչ հիմքով եք տանում, կասեք ինչ հիմքով եք տանում։ Կխոսեք։ Քննչական կոմիտե։ Քննչական կոմ, այստեղ աշխատակիցներից մեկը հորդորեց դիմել քննչական կոմիտե։ Այս թուրք իշխանությանը մենք չենք վստահում։ Դուք ուրախ հայեր եք։ Մեր ոսոյին տարա։